Շրջիկ կրկեսը նախագահի նստավայրի մոտ ձախողվելուց հետո գաստրոլների գնաց Հանրապետության հրապարակ, Մարիոթ հյուրանոցի մոտ։ Այս տարիքում առաջին անգամ տեսա կին ծաղրացուներ, որոնք ամեն ինչ արեցին, որ հանդիսատեսը վերջնականապես զզվի կրկես գնալուց։ Ամեն հնարք ցուցադրեցին, շպագատ, բուլավաներ, ափսոս գլուխկոնծի չտվեցին։ Ու այդ ամենը անում էին շատ անշնորք, կրեատիվ ոչինչ չկար։ Ասֆալտի վրա շպագատ անելը գոնե մի կերպ ստացվում էր։ Այստեղ լրիվ պրավալ էր։ Լավ է, որ թատերաշրջանն ավարտվում է։ Սրանց դարդը քիչ է, հիմա էլ ԱՄՆ դեսպան։ Միացյալ Նահանգները լավ գործընկեր է ձեռք բերել իդեմս Հայաստանի կառավարության։ Լիտվայի նախագահ, ողջունում ենք Հայաստանում ժողովրդավարության գործընթացների շարունակականությունը։ Պրավալ նախագահականի դիմաց և Մարիոտում։ ՊՊՑ-ն էլ պատգամավորներին փխկարեց։ Լիտվայի նախագահն էլ, թե հավես չկա ամեն մի գյադա գյուդու հետ հանդիպեմ։ Թրեյսին հլը հետ չեն կանչել։ Այս անձրևն էլ մի կողմից։ Քյասար տխուր վիճակ է։ Ֆեյսբուքյան իրեջում գրում է Լովա Եղիազարյանը։ Ասկերը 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 աս
Այն անձանց հետ, որոնք իրապես ներկայացնում են ժողովրդի կարծիքը։